Փաշինյանն ասում է, որ եթե քաղաքացին աղքատ է, դա իր խնդիրն է։ Ո՞վ է ասել, որ իր աղքատության պատասխանատուն մենք ենք։ Կառավարությունը էլ դարդ չունի, ճիշտ է ասում։ Էդ էլ է իր դարդը։ Եթե լավ պահի, ամեն ինչը նորմալ լինի, ասենք կաթը 100 դրամ չլինի, 200 դրամ լինի, գյուղացին կաշխատի։ Եթե խոտը թանկ չլինի, գյուղացին կաշխատի, իր եկամուտը կստեղծի, բայց չի կարող։ Հենց աղքատը ինքն ա, որ խելք չունի, ժողովրդին էլ տենց բան ասում։ Մեկ ես գյուղացի եմ, ես գյուղացու մասին եմ խոսում։ Ինչ կարամ անի, ես գյուղով ուրիշ ինչ կարամ անեմ, մի հատ դպրոց են սարքում, ստե են էլ թուրքերն են աշխատում։ Թուրքերն են աշխատում, ջոկատով բերել են, նստեցրել, աշխատում են։ Դե հիմա կասի, ինչի՞ չեք գնամ աշխատենք, բայց որովհետև սկզբից փող չէին տալիս, հետո էլ քանի գրուպա եկավ, փախան, եկան, փախան, եկան, փախան, դե ում էլ հարցնում ես, դե մի երկու հոգի գյուղից աշխատում են, լաց են ելնում, ասում են, փող չեն տալիս։ Գնանք ինչ անենք։ Չկա աշխատանք, չկա, աշխատանք չկա, գործ չկա։ Մեր եղածն էլ կոպեկներով, կաթը կոպեկներով հանձնում են, կոպեկներով մի լիտր բանի, մի լիտր կաթը, մի լիտր ջուր չես կարող առնես, մի լիտր կաթի գնով։ Իհարկե ոչ։ Ինչու՞։ Ինչով ա ճիշտ։ Աղքատությունը մեզանից ա, հա։ Մեր պետությունից ա մեր աղքատությունը։ Հա, մեր ղեկավարությունից։ Ես չունեմ վախենալու։ Ոչ։ Ինչու՞։ Հիմնականում կախված է կառավարությունից, որ ժողովուրդը այսքան քասիբ են ապրում։ Հիմա օրինակ, սե ցորեն ենք ցանում, պիտի մի 150 դրամով ծախենք, դա ծախում ենք 70-90 դրամով, ինչ օգուտ ունեմ։ Սլիտան իրանց թվեր 12-13 հազար, օգուտ չկա, չէ։ Լավ բան չենք սպասում տնից։ Սխալ ասում, չէ, չէ։ Թող մի քիչ այդ բանը աշխատատեղերը, ոնց ասեմ, բարելավի, ամեն ինչ նորմալ լինի, խաղաղություն լինի, որ էս չգիտեմ, ասում եմ, ես անձամբ ես ստանում եմ 70 հազար, այդ 70 հազարը չի բավարարում մեզ։ 70 հազար այսօր ինչ Այսինքն կառավարության մեղքով ա, թե Այո, իհարկե, իհարկե։ Բան մեղքով ա։ Այսօր բան մեղքն ա, եթե ինքը երկրի վարչապետն ա, ինքը չի կարող մի հարց լուծի, էլ ինչ։ Դրա համար թող փոխվի, թող թողի իրա գործը, տա մի ուրիշը, Սամվել Կարապետյանն ա, ով ա, ինչ ա, այնքան որ ամեն երկրի վիճակը լավանա։ Ոչ, չունի։ Բա իրանց դարդը ինչի համար է։ Մենակ աթոռի կռիվ ա, չեմ հասկանում։ Չէ, կառավարությունը պետք է ժողովրդին գործով ապահովի։ Մարդուց էլ ա գալիս, պետությունից էլ ա գալիս, ասենք որ աշխատի, աշխատավարձը նորմալ լինի, աղքատություն չի լինի։